ես մոտ կուտակային կոնդ է, ինչ օգուտ ունի տնտեսագետը կասի, կենսի վերսության համաձայն գումարները, որպես ավան լինում են, նրանք մեռած գումար են, օգուտ չեն բերում, եթե նրանք մտնում են բիզնես, որ տոկոսներ են բերում, դա մենա լավն է։ Մյուս կողմից էլ, երբ որ բարձր թոշակ են ստանում, սպարողների միություն բանը, մեր նախագահն կասի, որ սպարողական մակարդակն ապահում երկրորդ տնտեսական զարգացման, ուրեմն կուտակային ֆոնդ է աշխատել, նա նոր աշխատատեղ ստեղծել, նոր եկամուտ ապերում, ապագայում ապահովում այի թոշակարում բարձր ուրեմն թոշակի մակարդակ և ապահովում նրանց սպառողական բարձր ակտիվությունը։ Ուրեմն մենք պետք է հասկանանք այդ բանը, միայն խնդիրը, թե ով ինչ համամասնությունով պետք է դա մասնակցի, օրինակ Չիլիում 10%-ն է բանվորը տալիս աշխատավարձին, Ճապոնիան փորձում է այլ կերպ գնալ, մաքուր եկամուտից ամենակ տոկոսները տալ են, որը չափ կա, որ դրանից ավելի իրավունքությունի տալ։ Ուրեմն ամեն երկիր, ոնց որ թե յուրովի է փորձում իր խնդիր լուծի, բայց մնում է նույնը, ամերիկացին 3 թոշակ ստան, պետական առանձին, կորպորատիվ առանձին, իրանձնական առանձին, որով առաջինը պարտադիր է, երկրորդը կամավորական է կամ պայմանավորում է այդ իր հիմնակ, եթե արմիությունը բավականին ակտիվ է, նա կարողանում է այդ ուրեմն թոշակները ապահովել։ Մենք հեզանի հնարելու միտք չկա, ուղղակի պետք է հասկանանք մեր այսօրվա մակարդակով որ համակարգն է լավ, որ մենք կարողանանք, երբ որ դուք անցնեք թոշակի, նորմալ թոշակ ստանաք, ոչ թե մեր մոտ միջին թոշակը $70 է, Ճապոնիայում $2000 պատկերացրեք տարբերությունը, նույն մարդն է, որ պետք է կարիքները կարողանա բավարարել։ Հիմա պարոն Ադիբեկյան, ես ձեր ժամանակավորեցի նման համակարգի գործարկումը Հայաստանում և պարտադիր բաղադրիչի մասին ինչ կասեք։ Հիմա արտասահմանում գործատուները, օրինակ Ճապոնիայում, երբ որ որոշում են, որ թոշակի տարիքից վեր մարդիկ սկսեն շարունակեն աշխատել, ընդեղ ամենաերկարակյաց մարդիկ են ապրում, 84 տարեկան տղամարդիկ, 87 կանայք։ Ձեր իրականում գոյությունի կուտակային համակարգի բազմաթիվ մոդելը, բազմաթիվ սխեմաներ, իրարից էապես տարբերվում։ Հայաստանը ընտրել է մի մոդել, որը երկնքով բավականին ագրեսիվ է, ընդհանրապես շատ կտրուկ փոփոխություն, որի պատճառով որոշակի ռիսկեր է պարունակում, նաև հարուցել է հանրության մի մասի դժգոհություն։ Դասական տարբերակով կուտակային համակարգը ներդնելու տեղանում հետևյալ ուղով. Նախ կենսաթոշակային, պետական կենսաթոշակային ֆոնդերում է բացվում անձնավորված հաշիվը, որից հետո աստիճանաբար ներդրվում է մասնավոր կուտակային համակարգը, ինչը սա նշանակելու, ասենք կենսաթոշակային ֆոնդը ոչ թե վերաստում ես պետական, այլ այդ կենսաթոշակային ֆոնդում յուրաքանչյուր անձի համար հատուկ հաշվառում ես բացում, ինչպես հիմա տեղի ունենում Միացյալ Նահանգներում, Եվրոպայի խոշոր երկրների մեծ մասում, Ռուսաստանը նույնպես հիմա ներդրում է այդ համակարգի Ղազախստանը, Ուկրաինանը լա գնում, բայց իրանք էլ են գնում։ Չէ, Ղազախստանը մի քիչ ավելի մասնավոր է գնացել, եթե պետք լինի կասեմ։ Հիմա այդ համակարգը ներդրվում առաջին հերթին պետական կենսաթոշակային ֆոնդերին, որի շնորհիվ աշխատողը մինչև կենսաթոշակային տարիքի անցնելը հստակ կարողանում է հաշվարկել, թե ինքը կենսաթոշակային տարիքի անցնելուց հետո ինչ կենսաթոշակի ակնկալիք ունի։ Ու եթե ինքը գտնում է, որ դա բավարար չէ, նոր դիմում է մասնավոր կենսաթոշակային ֆոնդերին։ Շատ քիչ պետություններ կան, որ ուրեմն պարտադրում են իրենց քաղաքացիներին միանգամից ուրեմն կենսաթոշակային ապահովություն իրականացնել մասնավորի միջոցով, իրական շատ քիչ են։ Աշխարհի առաջատար զարգացած երկրների մեծ մասը դա չի կարողանում, ոչ Ճապոնիա, ոչ Միացյալ Նահանգները, ոչ Գերմանիա, ոչ որևիցե մեկը, ասենք Գերմանիան կա մի բան, մի եզր, մասնավոր պարտադիր, դա այն դեպքն է, երբ որ մարդու եկամուտները շատ է, մեծ է, 4000 եվրո եթե ամսական ունես եկամուտ, պետությունը կես պարտադրում է գնալ մասնավորի մոտ ապահովագրում, որտեղ ասում են դուք քո եկամուտներով, դուք ծերություն և այլն կարող ես ապահովել։ Իրականում ինչու է դա այդպես, որտեղ փորձը ցույց է տալիս, որ համակարգը մասնավոր կուտակային պարտադիր համակարգ, ինքը արդյունավետ, երբ որ գործ ունես բարձր եկամուտներ ստացողների հետ, երբ որ դու գործ ունես ցածր եկամուտներ ստացողների հետ, համակարգը այդքան արդյունավետ չի։ Հիմա մեր օրենքի վրա, եթե դա տեղայնացնենք, ինչ է ստացվում,
աշխատողների մեծ գալի մասը, հիմա եթե մտնես համակարգի տակ, ուտակայի տակ, ինքը 23 տարի հետո ստանալու է ցածր կենսաթոշը։ Ընդ որում, մի մասը ստանալու ավելի ցածր կենսաթոշը, հաստա հիմա ինքը կստանա, եթե ես բաշխականով անցնեմ։ Խոսքը վերաբերում է նրան, որ 80,000 դրամ եւ պակաս աշխատավարձ ստանում։ Արեք հասարակ հաշվարկ։ 40 տարվա ստաժի դեպքում 80,000 դրամ աշխատավարձ ստացողը այս համակարգով ավելի շատ թոշակ կստանա, քան եթե ինքը մտնի կուտակային, այսինքն ռեալ իր կենսաթոշակային պայմանները մենք վատացնում ենք։ Բայց լավացնում ենք այն անձանց կենսաթոշակային պայմանները, որը մարդը երբան մտնես տան, խոսքը մասնավորապես եթե 40 տարվա ստաժը վերցնենք արդեն 150,000 դեպքում նորմալ, այսինքն նվազագույն սպառողական զամբյուղը գերազանցող կենսաթոշակ է ստացվում, եթե 30 տարվա կենսաթոշակային ստաժը վերցնենք, ուրեմն արդյունավազը 200,000 դրամի դեպքում արժի մտնել ես համակարգի տակ։ Մնացած դեպքերում դու էլի ընկնելու ես անապահով ծերության, հա, այդ շրջանակը, որ այսինքն ստանալու ես ավելի քիչ կենսաթոշակ, քան ստանալու նվազագույն սպառողական զամբյուղը։ Մի բան եմ ասում, այդ ապարատը, որը որտի սպասարկի է ամեն ինչ, 1.5% արդեն նախատեսված է իրենց աշխատավարձի համար։ Այդ հսկա գումարի 1.5%-ը արդեն դրված է մի կողմ այդ մարդկանց համար, որոնց որ արդեն մի մասը բանտում նստած է։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ չեն աշխատում, այսինքն պետականորեն գրանցված։ Կանում են սոցիալական ապահովողական ծերության թոշակ, դա լինելու է բազային կենսաթոշակ։